գծով այս կապուտ մեքենայի հետևից։ Սևանի գազալցակայանի մոտ կանգնում ենք, իրար ապրոբան չեն կանգնում։ Սևանի գազալցակայանի մոտ կանգնում ենք, մեր մարդիկ գազում գծվեն։ Գնում ենք Սևանի ճանապարհը։ Հետո մինչև այդ ոչ մի դրոշ չեն կանգնում մեքենայի։ Հետո հանդիպում ենք Վանաձորի մուտքի մոտ։ Հավաքում ենք, դու կապուտ մեքենականը դրա հետև ենք հավաքում։ Դիլիջան, Երևան ջան։ Կարող չեն խախտում երթևեկության։ Ժորսենց անենք, էլ եթե տեսնենք ժամանակը նորմալը, այս կապուտ մեքենան, եթե կանգնես Դիլիջանի այդ հրապարակը, որ կա, այդտեղ կարող է 10-15 րոպե դուրս գանք նորից ներս մտնենք, եթե չէ շարունակում գնում ենք Վանաձոր։ Հավա Դիլիջանում իրազեկվում է։ Հա, ուղղակի իրազեկման հավատ։ Այդ տարի Այդ պարզը խախտում չեն կարում, ժողովուրդ, ասում եմ, ասում եմ, ասում եմ, ասում եմ, ասում եմ, Վանաձոր մտնելուց առաջ է, նորից եմ կրկնում, մի տեղ սենց կուտակվում ենք ու դանդաղ արդեն դրոշտեր անաս, թե դեմն դրոշտեր, թե երագույն մտնում ենք Վանաձոր։ Ողջունում ենք ոստիկաններին։ Ժողովուրդ, մեքենայում հիմա ազատ տեղ կա։ Ես անուստ եմ սալու։ Ժոր դեմեմ դոշերը, եթե պետք է այդեք վերցրեք։ Հա մի անգամ եք կրկնում, ժոր պաստառները մեքենայի կծված դրոշները բոլոր վերջում ազդում եք ինձ։ Կապուտ մեքենայի։ Վանաձորցիներ, իջեք եւ միացեք Հայքի հրապարակից դեպի Արցախի պուրակ տեղի ունեցող երթի դեմ պարտադիրի։ Չգիտեմ բարեկամներ դերը չէ։